մայրաքաղաք Գորիսից եմ լեսբիանում։ Այսօր ձեղակրոնության ուղտերի 90-ամյակ են։ Այսօր մենք Գորիսից պարզում ենք դրոշ Եռագույն մոտ 800 մետր երկարությամբ։ Այսօր զինվորը, մեր վաղվա սերունդը, տիկինը և բոլորը, միասին ընդհանուր, մենք ամենամեծ Եռագույնը պարզում ենք Գորիսից և պարզում ենք այսօր իրապես չլինելու պարզություն։ Տեսեք, Մովսես, տղաս, խորհրդանշական է, որ պապիկի պարզած Եռագույնը Գորի համար ձերբակալվել և բանդ է նույնիսկ նշեց պապիկը, այսօր այս երկարությամբ հենց ծածանվում է Գորիսում, որտեղ պապիկը սկսել է իր գործունեությունը։ Ուզում եմ ուղղակի հետևել։ Ների հետևում կողպած, մենք այլ հայրենիք չունենք և այլ պետություն ուրիշ անվանումով և ուրիշ նշաններով Եռագույն չունենք, մենք մեկ երկիր ունենք, մեկ ընդհանուր դրոշ և մեկ ընդհանուր երկրի քաղաքացի։ Հենց այդ փակ դռների մոտ, որտեղ մենք մեզանից փակել են դռները, զրկել են իրարից, այստեղ Գորիսում և ամբողջ Հայաստանում կան հայեր, որոնց հարազատներն Արցախում են։ Մենք ուզում ենք ասել, որ մենք կոտրելու ենք այդ դռները, բացելու ենք։ Մենք երկը ինձանից առաջ անցնում ու ասում։ Ամեն մի հայկա, իմ արցախ, իմ արցախ, իմ Ողջույն հրայր։ Այս պողոնը մեզ սերը, դիսաշպած, մի մայր է մեզ սերը, դու ամեր, հայի համար։ Հայ, կարող ես հանգիստ կնել, քո զինվորը ոչ միայն պաշտպանում է սահման, նայլև ամուր ողնաշարով Եռագույն է ծածանում, որովհետև ճիշտ արժը համակարգի տեր է, որովհետև 90 տարի առաջ Գարեգին նժդեհը հային և օտարներին բնորոշում է տվել, թե հայ ինչով է տարբերվում օտարից և ինչ առավելություն ունի։ Սա այն զինվորն է, որի համար դու աղոթում ես, որին քնելուց առաջ հայրենիքդ և խաղաղքունդ ես տալիս։ Սա այն զինվորն է, որը քո սահմաններն ու հանգիստքումն է ապահովում։ Սա այն զինվորն է, որ քո վաղվա սերնդի համար ամուր և ուղիղ ողնաշարով քայլում է։ Նաև, հայ, շնորհավոր տոնդ, հայ։ Տեսեք, այստեղ նույնիսկ ոստիկանն է այսօր մերը, բարեցես։ Մենք ունենալու ենք ազգային պետություն, ունենալու ենք բացառապես ազգային պետություն, ու թող բոլոր նրանք, ովքեր խապված են սիոնիստական համակարգի ճաշերը, որոնք ուղղակի գիտեն, թե ու կարծում են, թե մենք
Այնքան թույլ ենք, որ ծշնամին անպարտ է, որ ծշնամին էլ իր դեմը խաղ չկա։ Խապել են ձեզ հայեր, խապել են։ Հայը իր հողի վրա անպարտ է, հային ամենամեծ ուժը իր հողն է տալիս, իր գենը ոգևորվում, իր գենը ուժեղանում է հենց հողից։ Այսպես, ոնց որ այս զինվորները քայլում են հողի վրա, հանեք ձեր կոշիկները, ոտաբոբիկ քայլեք հողին ու կտեսնեք ինչ ուժ ունեք։ 783 մետր երկարությամբ է այսօրվա դրոշը։ Գարեգին Նժդեհի հավատամքի բարերի քանակն է սա։ 783 մետր երկարությամբ Եռագույն դրոշը ծածանվում է առաջին անգամ Լեռնահայաստանի մայրաքաղաքում։ Իսկ դուք կարծում եք ձեր տներում նստած սա երբևէ ներելու եք ձեզ, որ մեզ հետ չեք։ Դուք կարծում եք ձեր տներում նստած սա նայելով նույն զգացողություններն եք ապրում, ինչ ես, ինչ գորիսեցին ու ինչ այն երևանցին, որ եկավ ավտոերթով էստեղ։ Մայրիկ, ես տեսա, որ դու նայում ես եթերը։ Մամ, ես Գորիսում եմ։ Հոգիս նույն Գորիսում, որտեղ ես փոքրիկ էի ու մենք ապրում ենք։ Ես քեզ ամուր գրկում եմ, այն պայքարը, ու այն անհնարթվածող ճանապարհը հաղթահարել ենք, մենք անկախ Հայաստանի Հանրապետություն ունենք, ու թող որևէ մեկը չկասկածի, թե մենք չենք շարունակելու մեր պեսակի պահպանումը։ Ողջույն։ Մայրիկ, ես նույն Եռագույնն ա, դու հիշում ես? 88-ին հայրիկը, երբ առաջին անգամ պարզում էր, ասում էր, պարզեք այդ Եռագույնը ու մի վախեցեք, ես եմ այդ պատասխանատվությունը կրում։ Այսօր 800 մետր Եռագույն պարզելիս որևէ մեկը վախը չունի, այդ նույն վախը չկա արդեն, մենք արդեն հաղթել ենք։ Բոլորը կարծում են, թե ես խենթ եմ, որ հավատում եմ դեռ, հավատում եմ հայ տեսակին, ազգային պետության հիմնման է։ Մայրիկը սովորաբար լռում ա, ու միայն հիմա եթերի տակ գրեց, ես քեզ հետ եմ կեցեք։ Շնորհակալ եմ։ Ողջույն հայեր։ Վահե Մովսեսյան, հաստատ Երանի մեզ, հաստատ, որովհետև երբ որ մենք ասում էինք, եկեք ու միացեք մեզ, մենք հենց սա նկատի ունեինք, մենք հենց ուզում էինք, որ գայիք, ոգևորվեիք, վարակվեիք հայով, որովհետև ամենա ուժեղ տեսակ, ամենա արի տեսակը մեր տեսակն է, մենք մարդ Աստված ենք, Աստված արել է հենց հային առաջինը, արելա, որ մյուս ազգերն ուղղակի մեզանից թաթախվեն, մեզանից համեմվեն, մարդ դառնան, մենք մյուսներին չենք ատում, մենք բոլորին դեմենք, մենակ այն ժամանակ, երբ թշնամի են դառնում։ Իդեպ էստեղ են են բալիկներ, որոնք Արցախից համերք են տվել և չեն վերադարձել Արցախ, որովհետև փակվել են արդեն դռները։ Այդ բալիկները մեծ սիրով միացել են մեզ, իրենք հարազատներ ունեն Արցախում, ու իրենց համար սա լրիվ ուրիշ խորհուրդ ունի։ Տեր Աստված,
ուժ ու արիություն տուր հային։ Ողջույն։ Դուք պատկերացնում եք, քանի 100 մետր է գնացել Եռագույն դրոշ ու դեռ քանի 100 մետր ունի գալու։ Դուք պատկերացնում եք այդ հզորությունը։ Փառք այ տեսակի հաստատ։ Հայ, շնորհավոր տոնդ։ 90 տարի առաջ Գարեգին Նժդեհը մեր տեսակի մասին ուղակի գրեց, թե որն է կոչվում հայ արին և ինչով է տարբերվում օտարներից։ Ես բարբարների համար խելագարվում եմ։ Երբեմն հասկանալի, երբեմն անհասկանալի։ Չթողնեք Եռագույնը գետնին քսվի, ձեզանից բարձր պահեք, ձեր գլխից բարձր նույնիսկ։ Արաջյան, քանի 100 մետր արդեն բացված կլինի։ Բոլորը բացվել է։ Բացվել է։ Այո։ Ահա։ Այստեղից այնտեղ արդեն կեցես։ Արդեն կարծես թե Եռագույնի վերջը այստեղից երևում է։ Ապրի Գորիսը, որ մեզ հյուրընկալ դիմավորեց, ջեր մասնակցեց այս միջոցառմանը, մասը կազմեց և մեծ ու փոքր միացան այս միջոցառմանը։ Դուք ուղղակի չեք պատկերացնում բնակիչների հետաքրքրությանը, ոգևորվածությանը, պատուհաններից նայում են, թողնում իրենց այդպես գնումները դուրս գալիս խանութից դուրս, որպեսզի ուղղակի հասկանան ինչ է կատարվում։ Մռայլ գորշ եղանակով Գորիսն այսօր լավ տրամադրություն ունի։ Այսօր նույնիսկ այստեղ քիչ է հանդիպում ձյունը։ Ողջ օրվա ընթացքում արև էր, տեսեք, փակվել է փողոցները, բայց որով մեկը չի դժգոհում, այդպիսի բան ես վաղուց չեմ տեսել, տեսեք նույնիսկ պատուհաններից, ողջույն Գորիս, ողջույն։ Ամենահետաքրքիր քաղաքներից է ինձ համար Գորիսը, ինքը պահել է իր կոլորիտը, որքան էլ ավելացել են նոր շինություններ, միևնույն է ինքը իր դիմագիծը պահել է։ Հայ ազգ, մենք այսօր պարզել ենք ամենամեծ Եռագույն դրոշը, 783 մետր, և եթե դու չկարողացար ներկա գտնվել, ես հենց քո փոխարեն ապրում եմ այդ խրախճանքը, այդ ոգևորվածությունը, այդ ես պատրաստ եմ վարակվել ես ոգևորվածությամբ հետ բերել ու վարակել ձեզ։ Ապրեք շատ, ես ինչ, ես ինչ կան նամակներ եք գրում, ես չեմ հասցնում, չեմ կարող ես որ պատասխանել։ Եռագույնը չենք թողնում քցվի գետնին, մեր գլխից բարձր։ Տեսեք, տեսեք ուրը հասնում ես։ Մենք իհարկե քայլում ենք դեպի հրապարակ, իսկ հրապարակում ցեղակրոնության ուղտերի հիմնադրման 90-ամյակի նվիրված միջոցառում է լինելու։ Հայկյան ուղտերը այսօր մի շարք ՌՀԿ-ների հետ և բոլոր նրանց, ովքեր իրենց անվանում են, կրում են ցեղակրոն լինելու պատիվը և իրենց անվանում են, ու ամենակարևորը մերժել են բոլոր կուսակցականությունը, բոլոր
աղանդավորությունները, որովհետև դա պայմանն է եղել ուղղակի ազգապաշտության, ազգակրոնության։ Միացել են մեզ, իսկ նրանք, ովքեր չեն միացել, թող ուղղակի տեսնեն, ոգևորեն, վարակվեն։ Դուք հաստատ լիքը մեծ բան եք կորցրել, հաստատ։ Թող մեր ոգին այս դրոշի պես տարածվի ու վերհառնի։ Հաստատ, հաստատ, ամեն։ Երեխեք, որ մենք հանկարծ որոշենք այսպես քայլել ու գնալ Արցախ, գալիս եք։ Դու կարծում եք ինչ-որ մի քանի հարյուր չնամի կարա մեզ կանգնացնի։ Ոչ, մի անգամ Սյունիքում հավատացել են հայուզին։ Մենք չունենք իրավունք ճակատագրական միամտությամբ չհավատալու ու այդ ծխրագործությունը չկրկնելու։ Ես տապեցի միջոցառմանից կանչում են, անպայման նորից կմիանամ, լավ եղեք։